Երորյա այցը Ռուսաստան տեղի է ունենում Չինաստանի քաղաքական կյանքի չափազանց կարևոր ժամանակահատվածում։ Հաշված օրեր առաջ Սի Ցինպինը միաձայն ընտրվել է նախագահ երրորդ ժամկետով, ու դրանից հետո Մոսկվա այցը չափազանց խորհրդանշական է։ 2013-ին առաջին պաշտոնավարման ժամանակ Սի Ցինպինի առաջին արտասահմանյան այցը դարձյալ Ռուսաստանն էր։ Մինչև հիմա Պուտինն ու Ցինպինը անցկացրել են 39 հանդիպում։ Մարտի 21-ին նախանշված բանակցություններում կողմերը քննարկելու են ռազմատեխնիկական գործակցությունն ու էներգետիկ հարցերը։ Մինչդեռ աշխարհին հետաքրքրում է Չինաստանի ներգրավվածությունը ռուս-ուկրաինական հակամարտությանը։ Վերջին 1 տարում ուկրաինական իրադարձությունները գլխացավանքի են վերածվել նաև Չինաստանի համար։ Ռուսաստանին դատապարտելուց հրաժարվելու ֆոնին նահանգները բազմիցս բացահայտ սպառնացել է Պեկինին երկրորդական պատժամիջոցներով։ Չինաստանի պատասխանն այս հարցում անփոփոխ է. Վաշինգտոնը չի որոշում, ում հետ պետք է Պեկինն ընկերություն անի, և հենց Արևմուտքն է հրահրում հակամարտությունը Կիևին զենք մատակարարելով։ Փետրվարին Պեկինը ուկրաինական ճգնաժամից դուրս գալու 12 կետից բաղկացած փաստաթուղթ է հրապարակել, դրսևորելով առավելագույն չեզոքություն, հիմքում ունենալով խաղաղ բանակցությունները։ Արևմուտքը փաստաթուղթն անմիջապես քննադատության ենթարկեց, որակելով բացահայտ ռուսամետ։ Մոսկվան նախագծին դրական, թեկուզ և չափավոր զուսպ գնահատական էր տվել։ Ուշադրությամբ ծանոթացել եմ Ուկրաինայում վիճակի կարգավորման Չինաստանի ծրագրին։ Մենք բաց ենք բանակցությունների համար, վաղը քննարկելու ենք տնտեսական ծրագրեր երկու երկրի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Իմ թանկագին ընկերն եք, մեր երկրների միջև միշտ էլ պետք է լինեն սերտ հարաբերություններ, ինչպես 10 տարի առաջ, այս անգամ էլ վերընտրվելուց հետո առաջինն այցելում եմ Ռուսաստան։ Վստահ եմ, գալիք տարի կայանալիք ընտրություններում, ռուս ժողովուրդը կրկին կաջակցի ձեզ։ Պեսկովը նաև հավելել է, որ Արևմուտքը, մասնավորապես Վաշինգտոնը, շարունակում են խոչընդոտել խաղաղության գործընթացը։ Պետդեպն ու Սպիտակ տունը բացահայտ հայտարարում են, որ չեն հանդուրժի ռազմական գործողությունների դադարեցում։ Ռուսաստանի և Չինաստանի առաջնորդների բանակցությունները կարող են շրջադարձային լինել աշխարհի համար։ Օստրալիան հեղինակավոր պարբերականը գրում է, որ Սի Ցինփինի այցի գլխավոր արդյունքը կարող է լինել խաղաղ համաձայնագրի ծրագիրը, որը հնարավորություն կտա կարգավորել վիճակն Ուկրաինայում։ Ամերիկյան Հիլն էլ այցը որակել է մարտ ահրավեր Միացյալ Նահանգներին ու նրա դաշնակիցներին։ Հոդվազագրի կարծիքով Արևմուտքում դա լավ են հասկանում, դրա համար էլ խուճապի մեջ են Մոսկվա-Պեկին շփումից։ Պուտին-Ցինպին հանդիպման հավանական արդյունքը կլինի երկու երկրի գործընկերության հրապարակային հաստատումը, իդեմս իրենց հարաբերություններին պարբերաբար միջամտող Արևմուտքի։ Փորձագիտական գնահատմամբ անկախ բանակցությունների ելքից ռուս և չինացի առաջնորդների անձնական հանդիպումը կամրապնդի առկա կապերը։ Ֆրիդա Ղազարյան, էպիկենտրոն։